Պարոն Քուլեյան, մարտի 1-ից 13 տարի անց մենք այսօր ունենք կրկին լարված ներքաղաքական իրավիճակ ու այս իշխանությունը մեղադրում են, որ կրկին իրավիճակը տանում են սրացումների ճանապարով։ Դուք այս մասով այսպես ձեր կոչը, ձեր խոսքը ուղղված մեր հանրությանը, հասարակությանը ինչ կասեք։ Շատ բարի։ Ուրեմն ես ուզում եմ, որ ընդդիմությանը տեղեկացնել, որ մենք զոհերի հարազատներս ոչ ենք անում, որ չի լինելու մարտի 1, որովհետև մենք այդ մարտի 1-ի ցավ ու դարդը տեսել ենք, մենք մեր թշնամուներ չենք ցանկանա, որ լինեն սպանություններ, ինչի մասին է խոսքը։ Ես ոչ եմ անում հանդարտություն, զսպվածություն, չներքաշվել, ինչպես դուք եք ասում, արգել ընդդիմություն, որ մենք պաշտպանում ենք մեր գեներալներին, դու ով ես, որ պաշտպանես գեներալին։ Գեներալը պաշտպանված է, գեներալը պաշտպանում է սահմանները, հանրապետության վարչապետը կոչ արել, ձեր բոլորին հարգում սիրում ենք, չի լինելու մարտի 1, երբեք, վերջ, դա մենք ասել ենք, որ թող մեր երեխաներով վերջանա այդ ամեն ինչը, այլևս ոչ մեկ վիշտություն, դարդուցավ չտեսնի։ Պարոն Քուլեյան, այսօրվա իշխանության կազմակերպած երթին դուք մասնակցելու եք։ Այո, մասնակցելու եմ, մասնակցելու եմ։ Իսկ ինչպես եք գնահատում մարտի 1-ի գործի բացահայտման այս ամբողջ ընթացքը, օրինակ կարծիքներ են հնչում, որ բացահայտումը դանդաղում է, որ այս իշխանությունը չունի կամք գործը ամբողջությամբ բացահայտելու, սպանությունների մասով մենք չենք տեսնում առաջընթաց։ Ասեմ, ուրեմն բոլոր ծրագրողները գիտեն, որ դատական իշխանությունը անջատված է, անկախ է դատական իշխանությունը, անկախ է, օգտվելով այդ առիթից դատական իշխանությունը, 2 տարի է մենք գնում ենք դատական նիստերին մասնակցում ենք, դեռ չենք մտել դատական փուլ, անթադ միջնորդություններ, խելակորուս միջնորդություններ, հա, մենք ստեղ տեսնում ենք, որ դատական համակարգը չի աշխատում, բարձական դատական խորհուրդը չի գործում, արդարադատությունը չի գործում, պետք է, չգիտեմ, ինչ եղանակ, ինչ օրենք փոխվի, ազգային ժողովի մի բան պետք է մտածի դրա համար, ասենք կարող է դրանք մի 10 տարել միջնորդություն են ներկայացնում եւ վաղեմության ժամկետը կանցնենք գնա, մենք էլ արդեն ծնողներից ոմանք մահացել են, վերջիվերջո մենք պետք է տեսնենք ով սպանեց մեր երեխաներին եւ ով հրաման տվեց։ Որքան թանկ նստեց այս գործը մեր պետության ու Արցախի վրա, Ռոբերտ Քոչարյանն ասում է մարտի 1-ի մասին։ Արդյոք կա նման բան, արդյոք թանկ նստեց, արդյոք Արցախ այնիշ տեղի ունեցավ վերջին շրջանում Արցախի հետ իսկապես կապ ունի մարտի 1-ի գործի հետ։ Ես չեմ տեսնում, որ կապ ունի մարտի 1-ի գործի հետ։ Ինչ կապ ունի մարտի 1-ի գործը։ Արցախում Ադրբեջանը հայտարարություն է տարածել, հայտարարել պատերազ։ Ինչ կապ ունի ստե մարտի 1-ը։ Ես դրա չեմ հասկանում, այդ ինչ անհետի հայտարարությունները։ Մարտի 1-ը եղել է պատճառը, որ ընտրությունները կեղծվել են մարտի 1-ի, ժողովուրդն է ցանկացել, որ ընտրությունները վերահաշվարկվի, չեն վերահաշվարկվի, ժողովուրդը իր պահանջն է ներկայացրել, նրանք հիմա ծեծել են գիշերով ժողովրդին, դրակել են ժողովրդի վրա, Արցախի զորքել են բերել, գնդակար են տասը քաղաքացու, հարյուրավորներ վիրավորվել են, հարյուրավորների ձերբակալել են, եւ այդպես անցել է 13 տարի, ոչ մեկը չի բացահայտվել, ոչ մի բան չի բացահայտվել, բայց հուսով եմ, որ կբացահայտվի, բայց ինչ վերաբերում է Արցախի հետ կապված, մարդի 1-ն ու Արցախը համեմատում ես, ես չեմ տեսնում ստեղ որևէ մի կապ։